but it's just like Stefan, to take Stefan is still. Warum danke? Sizden ya, bana nasıl bir şey söyleyeyim? Sizden şartlara bir şey istedim, vereceğim. Hadi sana da sana ama vereceğim, nasıl bir şey söyleyeyim? Dörmede ve de ödeşmesine yarayacağım. Çok da korusadım. Korusum olasın. Evet. Fremen, bir fakir bir şey söyleyeyim. Continue for your goal today. Mathematical and natural zero by zero zero by f. Buradan x i y i tabiyalar olarak doğru doğrudan ne bu cüsi sankapan ya da bizim başlıkım ne? Gayrı öde şalakmen yes havada kalan başlıkma. Ayet stratejisi işe en de bu doğru. Yerif ne bakar ne? Где G функция x, y, S, S, P, барышлыме, x, y, функция в N, самым раз. У G функционе ворон x, y, автопад кирмен, y, амадесиш. Հետեր գտնեմ կանսատես է չվոր եվ ռիսկը կրինի մինիմա, որ եվ ռիսկը մինիմա տես։ Այս ռիսկը ներբությել մամար, պետք էր նաք եվ առատ ունենան որստի վունկցյան, որպեսի կարվանենք գետահասենք կանսատեսման ճշտությունը։ Որսկի վունկցան նշանակեցինք էրով, էրը Y ապտան Y-ից էր արդատիրում է, ոյս էր վունկցայի վրա հենտելով սահանեցին ռիսկը ժեկ ապատես չի, որպես նաց հասում որսկի վունկցով։ Բրամի եթե Y պիտակը կանխատեսում են Gx պիտակով, ապա մեր որուստը կտիտի էր Yx, կանի որ Y-ը X-ը պատահական են ասպեր ուաշտման, բրամի որպիսի ստանան միտքի, որը կարվորով կարելինի համյունատը երկու տապեր կանխատեսիչներ, մեզ տրված չի, բայց դետ է ընդուներ, որ տեսականորեն մեր նրպատակն է մինիմիզացել այս ռիսկը, հասկոն եմ մեզ պետք է գտել այնպիսի պրակտիկային ոգտակար կանվատես է, որի համար այս տեսական ռիսկը մինիմիզացել ապա կոգտագործեին հետևյալ տամատեսիչը ժրասկանիչ պետ, որը բացնանում է արումի որ ժեն բոլոր չապելի մությանների բազմությունից են դրված հրպեջեն, ու սրան ամանեցինք բայեսի տամատեսիչ, կան բայեսի կանան, ու բայեսի կանխատես չին համապատասխանով ռիսկը, դրժանած կեցինք էր ասմանի շպելով, որնսը ավակի տրեպետ են, ժե ասմանի շպելից։ Ուսրան իմա որա ներնուծեցինք էքսես ռիսկը, որ Այստեղ որսամիշտ ոչ բարձասը կանք։
այս M տվյալների հիման վրա կարծել այն լիսի կանխատեսիչ, որի excess risk-ը կզգտի 0-ի։ Սարման Վերքնազեցի, որ երկու կարևոր օրինակները կանխատեսումը, բինար կանխատեսումը, բինար դասակարգումը, ինչի վրա, էլը տրված ունցել է, այսկեն ինձ ինչ-որ մեկը տալիս է մի էր, ես էլ էլի համար կորսում կախիրը դուքսել։ Այո, որոշ դեպքերում անիմաս խնդիր է ստացում ներդրացել, բայց պետք է ենթադրել, որ այն հանձնավորությունը կամ այն հիմնարկը, որտես հանձնավորում է այս խնդիրը, խնդիրը դուցելուց հետո ինչ-որ նպատակները հետապանդ գորստակահում ժամանադրությունը շատ կարվեր, բայց էլ ֆունկցիան հանդրում է իրավություններով բախվում արդես են, տարբեր իրավություններով տարբեր էլ ֆունկցիան է կարվում իրավություն է, մենք մի կան օրինակներ կտեսնենք այսօր է առաջին օրինակը բինար դասակարգումն է, բինար դասակարգման ժամանակ, որպես Y վերցնում ենք երկու կետանոց բազմություն, ուղղակի պարտության համար այդ երկու կետերը նշանակենք 0 և 1, և որպես կորուստի ֆունկցիա, ուղղակի վերցնում ենք այն ֆունկցիան, որը հավասար է 1-ի, եթե Y-ը հավասար չի Y շտրիխի, և 0-ի, եթե Y-ը հավասար է Y շտրիխի։ Դեր ուսանից հետո սա կնշանակենք օգտագործելով ֆունկտագրիչ ֆունկցիայի գաղափարը կամ ինդիկատոր ֆունկցիայի գաղափարը։ Սա կնշանակենք սենց հաստ 1, Y-ը հավասար չէ Y շտրիխին։ Ու այս դեպքում մենք տեսանք հաստատ ենք, որ Բայեզի կանխատեսիչը ունի հետևյալ տեսքը, ժամանակ p, տասնում է x կետում, կարգում գրել, որպես ինդիկատոր հետա աստվանիշ տիպսը մեծ կան հավասար է մեկ երկրորդից, որտեղ հետա աստվանիշ տիպսը պայմանական միջին է Y-ի, եվ որ միտնեմ, որ X-ը հավասար է կորենց։ Ու սրանը պաստորել ավարտեցինք նախոր սեմինարը։ Հարցեր կան, ես կամի է կավված։ Ժեյասմանիշը կան, կամի է կամի է։ Հա, ժեյասմանիշը միարկը չի, հրմկամայական ժեյասմանիշ, որը մինիմիզացնում է այս ռիսկը կկոչվի Բայեզի կանխատեսիչը, X կետերում, որտեղ որ ես էտ աստանիշը հավասար է մենք երկրորդի, մենք կարող փոխել այս ժեյասմանիշի արդեքու, ռիսկը դրանից չի փոխվի։ Հրմա կարևոր է, որ երբ որ ես էտ աստանիշը մեծ է մեկ երկրորդից, դասակարգենք 1, երբ որ էտ աստանիշը փոքր է մեկ երկրորդից, դասակարգենք 0, իսկ երբ որ հավասար է մեկ երկրորդի, կամ 0 կամ 1 կարևոր չի, ուրեմն էտ կետերում ժեյասմանիշի արդենք կարող ենք ոնց ուզում ենք փոփոխը, ու դրա հիման վրա կստանանք ավելի քանդակության կանխատեսիչներ, որոնք բոլորը մինիմիզացնում են այս ռիսկը։ Ես ժեյասմանիշը կախվածա էտա աստվանիշը, ու էտա աստվանիշը մենք չեն կտրով, էտա աստվանիշը պայմանական հավադակ, պայմանական մացվասունը Y-ի, եվ որ մենք X-ը, եվ մենք բատ խնդիրներ կան,
օրինակ հաճախ եթե նայենք որ բորսայում որ ուզում եք ավարտել այդ տարեթե ինչ որ ակցիայի գինը աճում է կամ դրվում է նայենք դա որպես բինար դասակարգման խնդիր դա շատ մոտ է այն դեպքին երբ որ պայմանական մասնակցում է ասես հավասարը 1/3 է այսինքն աճը դու հավանականությունը 1/3 է դա ասես դու հավանականությունը 1/3 է Բասվան այդ դեպքում իդեալական կանխատեսիչը նա է, որ ուղղակի պատահական պատասխանը տալիս։ Անկախ բավարարական դիտարկ կոմպետենտություն, եթե դուք չհավասում եք հավասարը, եթե հավասում եք դրա։ Բայց ասենք դրա համար օրինակ այդ դեպքում նա բորսայի խնդրում դա համարվում է շատ բարդ խնդիր։ Վիճակագրական ուսուցման համար Շատ ուրիշ խնդիրներ կան վիճակագրական, այս պատահական չի ասենք վիճակագրական ուսուցումը իր հաջողություններին հասնելը, այլ կիրառությունների շնորհիվ, հատկապես պատկերների դասակարգման, երաժշտության դասակարգման եւ այլ այդ տիպի խնդիրներում, որտեղ որ իրականում այս պայմանական մատսպասումները շատ տարբեր են մեկ-մեկից, այդ խնդիրները ոնց որ հնարավոր է այն մեթոդերով, որոնք որ պետք է ասենք այս սեմինարների ընթացքում։ Դա, այս հիշեցումը որ նրանք համարեն, որ արդեն արված է։ Եվ երկրորդ օրինակը, որ սկսեցինք դիտարկել, բայց չհասցրեցինք բայցի կանխատեսիչը տեսնել այդ օրինակում, դա նվազագույն քառակուսիների ռեգրեսիայի օրինակն է։ Օրինակ երկու։
պայմանական բացվածմանը իրեկի, երբ որ x-ը հավասար է x-ը։ Այս արդեն մենք նշանակել ենք էտա հասկանիշ x-ով, չէ՞, սրան անվանել ենք ռեգրեսիայի ֆունկցիա։ Ուրեմն ասում եմ, որ երբ որ պիտակների բազմությունը հավասար է իրական առանցքին և կորստի ֆունկցիան հարվածային ֆունկցիան է, ամենալավ կանխատեսիչը պայմանական բացվածքն է կամ ռեգրեսիայի ֆունկցիան։ Ուրեմն սա պետք է հիշել, որովհետև հետո հաճախ օգտագործվում է։ Դե որ մի քիչ մտածենք, այս պատասխանը նույնք էս շատ տրամաբարական էր, ես անձրնական ասեցի, որ բինար դասակարգման դեպքում բայեսի կանխատեսիչը, որ ստացանք շատ բնական էր, ես դեպքում էլ շատ բնական, որովհետև եթե նայեք ասենք դիսկրետ դեպքը, երբ որ x-ը դիսկրետ է, ենթադրենք x-ի առիթները կարող են մեկ կամ տղամարդ կամ կին, եւ ուզում ենք կանխատեսել միջին մասը միայն իմանալով իր սեռը։ Բնականաբար եթե միայն գիտեք, որ անձը տղամարդ է, միայն մենք բոլոր տղամարդկանց հաստակները եւ կանխատեսում ենք միջին հաստակը, դա ամենալավ պատասխանը դեպի, եթե հետաքրքրվում ես միջին քառակուսային սխալը։ Բայց այս դեպքում կարելի է ուրիշ ֆունկցիաներ դիտարկել որպես կորստի ֆունկցիա։ Սա մասնավորապես ասում եմ նաև Երևանյանի հարցի պատասխանելու համար, որ կորստի ֆունկցիայի ընտրությունը կարևոր է միանշանակ, բայց ինչ որտեղ կորստի ֆունկցիայի ընտրությունը մաթեմատիկական խնդիր չի, այսինքն կորստի ֆունկցիան ընտրում է օգտագործողը։ Ուրեմն նույն օրինակը կարող ենք որպես L ընտրել, կառակուսային ֆունկցիան բոլորին հայտ է, որ ճիշտ կորստի ֆունկցիա չի այն դեպքում, երբ որ տվյալների մեջ կարող են լինել outlier-ներ, այսինքն կարող են լինել կետեր, որոնք որ շատ են տարբերվում, ինչ որ արհեստական պատճառներով շատ են տարբերվում հիմնական տվյալներից, կարող է ուղղակի ինչ որ տվյալները վերի առնողը սխալվել է, ինչ որ տվյալի վերջում 2-0 ավել է գրել կամ միայն դրական թվեր պետք է լինեն, բայց ավել մի թվի առաջ էր մինուս նշաններ էր, պատահաբար ասենք տվյալները դրական թվեր են եղել։ Երբ որ մենք ատիպիկ տվյալներ կան մեր բազայի մեջ, եթե դիտարկենք քառակուսային ֆունկցիա, դա այդ ատիպիկ տվյալների շատ մեծ կշիռ է տալու, վերջնական լուծումը հասնում է որոշվում է հիմնականում հիմնվելով ատիպիկ տվյալների վրա։ Ինչու՞, որովհետև նայեք, եթե պատահաբար մի 0 ավել են գրել, հաստատ են բոլոր տվյալները ենթադրենք թե 0-ից 10 միջակայքում են, բայց մի տվյալ կա, որը հավասար է ենթադրենք 90-ին, որովհետև մի 0 ավել են գրած։ Երբ որ կանխատեսենք, հիմնականում կվերցնենք մի կանխատեսիչ, որը 0-ից 10 միջակայքում է կանխատեսում տալիս, ասենք լավագույն դեպքում կտա 10, սեր ասենք ունենք 10, իսկ հետ ատիպիկ տվյալը 90 է, երբ որ բարձրացնենք քառակուսի, ստեղ կլինի 85 քառակուսի։ Պատասխանը մենք ցանկանում ենք 85 քառակուսի ոնցոր հնարավորինս փոքր սարքեն։ Այդ դեպքում բոլոր մյուս տվյալները մոտարկելը իրական դեր չի խաղավոր, որովհետև տվյալների սխալի քառակուսին շատ ավելի փոքր դեպի, ասենք ինգալսիոն 10-ի քառակուսից, 10-ի քառակուսին 85 քառակուսը առաջով շատ փոքր։ Դրա համար եթե դիտարկենք ուղղակի տարբերության բացարձակ արժեքը, այդ ատիպիկ տվյալների շատ ավելի քիչ կշիռվեն ու պատասխանը շատ ավելի օգտակար կլինի։ Այս դեպքում կարելի է նույն տիպի դատողություններ անել, մի քիչ ավելի ոնց որ մաթեմատիկորեն երկար դատողություններ են, ու շատ հնարավոր ձեզանից շատերը արդեն այն տիպի խնդիրը լուծացել են, դեռ ես ապացույցների մեջ հիմա այս հասի չեմ խորանա, բայց այս դեպքում եթե հաշվենք այս ժեաստանիշ բեն x կետում, սա կստացվի մեդիանը, ցենս գրեմ, հա, L, Y, հիմնականում X-ը հավասար է X,
Başman. Այսինքն եթե դիտարկենք y-ի պայմանական բաշխումը x պայմանով, x-ն ասենք փոքրիկ x պայմանով, այս բաշխումը իրական առանցքիվ բաշխում են շատ դեպքերում, ասենք ունենա նաև պատության ֆունկցիա, այս մեդիանով այս բաշխման մեդիանը, այսինքն այն կերպը կոֆիտ այդ կերպ ասած կարելի է այսպես գրել f minus 1 մեկի երկրորդ կետում, որտեղ այս կետը y-ի բաշխման ֆունկցիան է x-ը հավասարել x պայմանով, ուրեմն բաշխման ֆունկցիան պետք է հավասարել մեկի երկրորդ կետում։ Դասեցի, եթե սրանք իրական հակադարձի ես ընդհանրացված հակադարձին ասում եմ ասում եմ Now, ուրեմն հիմա ես կանով հայտենք բայցի նախատեսչի վերաբերված մասը, ասում եմ, եթե իդեալական դեպքում եմ գտնվում, այսինքն p բաշխում ունենք երկու հիմնական օրինակներում, ռեգրեսիայի խնդրում և բինար դասակարգման խնդրում, կարողանում ենք գտնել ամենալավ նախատեսիչը, բայց հիմա վերադառնանք մեր բուն հանդին, որը կարում է նրանում, թե ինչ կարում ենք անել, եթե պետ բաշխում է չունենք, բայց ունենք են պատական մեզություններ, որանք որ գեներասաց են պետ բաշխուման միջոցով։ Ուրեմն ասնենք, հիմա ինգի օրեք չէ, հնարավոր է իրարկե, հնարավոր առաջարկող այնպիսի տորուստի ֆունկցիան առաջարկի, որը որ իրականում անիմաստ է օգտագործել է, բայց ամեն դեպս մաթեմատիկոսը չի կարող ամբողջ ծանրությունը իր վրա վերացնել եթե ֆունկցիայի որոշման, որովհետև վերջիվերջո ուզում ենք խնդիր, որը որ պրակտիկ մեծ նշանակություն ունի, ու հիմնականում այն ձեռնարկությունները, որոնք որ օգտագործում են բոլոր մեխանիզմները, լինի դա Google-ը, Amazon-ը կամ Facebook-ը, մյուս ընկերությունները, իրենք շատ հետապնդող ձեռնարկություններ են, իսկ իրենց համար կարևորը շատ փոքր աշխատեն, ու ասենք համալսարաններում աշխատող մաթեմատիկոսները հիմնականում չգիտեն, թե Google-ը ինչի վրա է ամենաշատ փոքր աշխատում, ինչեր որ Google-ը հրապարակայնորեն ասում է, երևի չի համապատասխանում իրականության, այսինքն իրանց համար այդ կորստի ֆունկցիան համապատասխանում է այս շահի ֆունկցիային, իրանք ինչից են ամենաշատը շահում ստանում, ու դա իրենք են որոշում, ինչ ուզում են անենք իրենք են որոշում, ինչ կան մարդիկ, որ ելը մենց են որ շահը մաքսիմալ են չէ, բոլորը դեմ Google-ի համար ելը կարող մի ֆունկցիա լինի, որովհետև Google-ը որոշ գործերը անում է, որոշ ասենք ակտիվություն ունի, ինչի հիմնավորապես է աշխատում, եթե վերցնենք ասենք այդ օդանավային տարբեր ընկերությունները, նրանք ուրիշ բիզնես ունեն, նրանց համար այդ ֆունկցիան կարող է ուրիշ տեսք ունենա, այսինքն նայած թե ինչ գործ ենք անում, ինչ բիզնես ունենք, տարբեր տիպեր ֆունկցիաներ կարող ունենա, դա համար մենք որպես ասենք կան որոշ խնդիրների դրվածքներ, որտեղ ասում են օպտիմիզացում ենք նաև այդ կորսի ֆունկցիայի նկատմամբ, բայց ստանդարտ խնդրի ստանդարտ դրվածքը հետևյալն է, դրված է y-ը, դրված է x-ը, այսինքն այն բազմությունը, որտեղից որ վերցնում են բնութագրերը, եւ այն բազմությունը, որտեղից որ վերցնում են պիտակները, դրված է նաև կորստի ֆունկցիան, ինչպես գտնել հնարավորինս լավ կանխատեսիչ, մենք ուրեմն կկենտրոնանանք այդ խնդրի վրա։ Արդյոք մենք փոստում ենք իրական բաշխում որ այդ ինչ է կոնկրետ դասերից որ վերցնեն հաճախորդի չի փոխանցում։ Նայեք, եթե բաշխումը վերցնում ենք կոնկրետ որոշ դասերից, ասենք ենթադրենք բաշխումը չգիտեմ, գաուսյան բաշխումը ամեն պարամետրերով, ասոնը խնդիրը համանում է պարամետրիկ խնդրի, եւ այդ դեպքում կարելի է իրարանք կլասիկ դասական վիճակագրական մեթոդները գնահատել այդ դասի
parametre. Bu özellikler binada mişin, arkadaşlar mişin. Daha sen şu anda tüneli modelsüme. Ben ayet modelsüme onu imdekan var ya teorisyonlar. İmdekan teorisyonlar ne? Burçak mışı. Բրովետեր բով ասեց, որ բաշխման պետք է դիտի գավիսյան։ Դա ենթարենքը գավիսյան չի, ապա ինչ բաշխում դիտի։ Միչիչ բարդասում ենք, բայց երբ որոշենք, որ արդեն բավականաչով շատ ենք բարդասում ենք, Դա, հիմա ուրեմն անցնենք հաջորդ մասի, որը վերաբերվում է ասենքան նմուշային ռիսկի մինիմիզացիան։
Men modlar gelen kesan hayatı riskin çor SPC mi modlar tamam? Orada şart teorik için hayatı riskiz. Mesela hayatı riski minimuma S geldim ver. S geldim ansır düşü yazı falan iş verdi. Bayağı sigma fantezi için. Riskiz riski modlar falan var. Dösümet bu minimuma S geldim. S geldim anlamına kadar ben Жить до фартовки. Это яркий артист, а это пикселек. Инеквалитет кстати, это артефакт базе. Это массив. Индекамы чем просто. А вода полезла кстати. Я так короб, но это не помогает. Это игроки сами же их спадут. Поэтому самое мы жить до фартовки, да? Порпес сенс ми ба. Armin, Ernst Arnold N, Jets. Ve kez sens gidem, minimuma kadar arama hiç o J bazı müsyan bırak. Ortaya J, FXY, Yeter bazı düşünme. Şartlar bazı. Hemen herkes jen yakamın şart karabur direksiyon. Orada ana gerçeğin bir susmanım. Hiç karediyası bu. Ամենա կարևոր դիլեմաներից մեկը այդ overfitting underfitting դիլեմաներ երևի դասած կդինեք արդեն դրա մասին Ve de bunun gibi bir tanesi, bu sana
ժողովի պատասխանները կլինեն շարժարական, որովհետև սովորեն ինչ որ բաներ որ չեն պատասխան կարճացած։ Ինչի փորձը ընդհանրացնել իր գիտելիքները։ Ինչի՞ դեպքում արել ես overfitting you, underfitting you, կարելությունը հասկանալ։ Նայեք այսպիսի մի դեպք, ենթադրենք այդ նվազագույն կարգավիճակների ռեգրեսիայի դեպքը նայում։ Ունենք ուրեմն մեր x-երը ու y-երը։ Ու այսպիսի կետերը։ Ես մեր x, y, y-երը դեպքը, հա՞ ես։ Ենթադրենք ես մեկը x մեկնա, ես մեկը y մեկը, մենք չենք ինքս 7, ընդամենք ես մեկը x 7-ա, մենա y 7-ա։ Ուրեմն overfitting-ի դեպքում մենք փորձում ենք հաշվել մինիմումը օրսի, երբ որ որպես ջի շատ մեծ են դարձնում։ Ձայնայար դեպքում բոլոր չափերի ֆունկցիաները Rx r իրական առանցքից իրական առանց։ Մի ֆունկցիա, որը որ կը մինիմիզացնի, դա այս ֆունկցիան է, ճիշտ է։ Ասենք այս ֆունկցիան կարող է դարձնել որպես ռեգուլարկով n։ Համաձայն եք, չէ՞, որովհետև ինքը բոլոր կետերում 0-ի կողմը ամեն դիտարկված կետը կլինի հավասար 0-ի, որովհետև ինքը անցնում է բոլոր կետերով։ Բայց սկիակը նա չի որ սա կլինի լավ ֆունկցիա։ Կամ հայկական ֆիզիկոսի ցույց տվեք այս ֆունկցիան, ասի հնարավոր չի որ այսպեսի կամ պատեսում չի։ Դրա փոխարեն եթե ինչ որ մեկը ասի, չէ, ես շատ բարձր ֆունկցիա եմ, ես գծային ֆունկցիաներից մեկը ունիշ ոչ մի ֆունկցիա չեմ ճանաչում, մենակ ուղիղ գծեր կարող եմ գծել, ու վերցնի այսպեսի մի ուղիղ գծի, հիմա այս ուղիղը չի անցնում տրված կետերից ոչ մեկով։ Բայց շատ հնարավոր է, որ հենց այս գծած ուղիղը ավելի լավ կանխատեսվի դա նոր կետի համար, քան դեռ ժ գլխարկով n ֆունկցիա։ Ուրեմն այս ժ գլխարկով n-ը ինքը overfitting-ը ամենից։ Իսկ ես գծային ֆունկցիան շատ հավանական է, որ underfit։ Բայց կարող ենք նույնիսկ անընդհատ չանել։ Եթե դարձնենք առանց գծային ֆունկցիայի փոխարեն ավելի բարձր ֆունկցիա, ի՞նչ ավելի բարձր ֆունկցիա ունենք։ Հաստատուն ֆունկցիա, չէ՞, վերցնենք ուղղակի ամենալավ հաստատուն ֆունկցիան որ կապրոքսիմացնել, գտնել այսպիսի ֆունկցիա։ Օրինակ այս ֆունկցիան հաստատ անդերֆիտ կաներ այս երևում է։ Ուրեմն ես ժենասիոն ֆունկցիա շատ կարևոր է, որպեսզի տեսնենք թե overfitting-ի ու underfitting-ի միջը որտեղ են գտնվում, ու որպեսզի մի քիչ ավելի լավ բնութագրենք թե որն է overfitting-ը, որը underfitting-ը։ Ուրեմն overfitting-ը դա հետևյալ դեպքն է, կասենք որ ժ overfit է, եթե ուրեմն ես ժ-ի նմուշային ռիսկը հեռագլխարկով n ժ փոքրե, իսկ հիշում եք առաջացական ասացի, որ մենք ունենք այդ training set-ը և ունենք testing set, այստեղ որոշ տվյալներ ունենք, որը չենք կարող օգտագործել կանխատեսիչ դուրս բերելու համար։ Բայց այդ դրվածուցիչ տվյալները կարող ենք օգտագործել համայական կանխատեսիչի ճշտությունը չափելու համար։ Ուրեմն overfitting-ը դա այս դեպքն է, երբ որ հեռագլխարկով n-ն փոքր է, իսկ այստեղ գրեմ r գծին n-ն մեծ։ Որտեղ ըրգեցի mg
Եթե մեկը բառնած M, գումար, դառնա F, Y, M, G, D, X, M, G. Որտեղ G-ն ա, ուրեմն N տվյալները, որոնց հիման վրա կառուցել ենք J, եթե այդ տվյալների վրա գնահատենք J-ի նմուշային ռիսկը, կստանանք մի շատ փոքր չի, որովհետև J-ն հենց այդպես են մտել։ Բայց համայական այլ տվյալների վրա եթե գնահատենք, ռիսկը կստացվի ավելի մեծ։ Ուրեմն սա overfitting-ի դեպքն է։ Դա overfitting-ը բնականաբար դիտի հակառակը, երբ որ ես երկու ռիսկերը մեծ են, կամ մոտավորապես մեծ։ Դա հիմա ուրեմն ովքեր որ վիճակագրությունը ապենախը, երևի կարող են զուգահեռներ անցկացնել վիճակագրությունում ասած թեմաների հետ, որովհետև վիճակագրությունը գիտենք, որ ամեն մի գնահատական ունի ռիսկ և ռիսկ ունի երկու կոմպոնենտ, ունի շեղում և ունի դիսպերսիա, չէ՞, ունի ցրված, ու գիտենք, որ ռիսկը հավասարի շեղման քառակուսի գումարած դիսպերսիայի քառակուսի, գումարած դիսպերսիան ստանդարտ դիվիեշն, հա, թե վերիանսը գումարած դիսպերսիան, ու շեղումը դա այն մասն է ռիսկի, որը որ անկախ է տվյալներից, այսինքն շեղումը պատահական չի, շեղումը ֆիքսված է, իսկ ծրվածքը կամ դիսպերսիան այն է, որը որ կախված է պատահական փոփոխ, այսինքն ամեն մի ռիսկ կարող է ներկայացվել որպես երկու գումարների գումար, որոնցից առաջինը դետերմինիստ է, ոչ պատահական, իսկ երկրորդը պատահական է, որը որ կոչվում է նաև ստոխաստիկ սխալ։ Հիմա այս դեպքում էլ նույնը կարելի ասել, որովհետև կարող ենք ներմուծել հետևյալ գաղափարը, կարող ենք նշանակել J աստղանիշ, եկեք սա մի քիչ բարդ է նշանակումը, բայց գաղափարը երևի, J աստղանիշ, որի ինդեքսում կա վեր, պեն դա այն չափն է, այն բաշխումն է, որը որ գեներացրել է տվյալները, իսկ ես J կլորը, դա այն նախատեսիչների դասն է, որից որ ուզում ենք ընտրել մեր նախատեսչին։ Ուրեմն սա նշանակենք հետևյալ նախատեսիչը, արդմին, երբ որ ժեն պատկանում է ժ-ի, հերբ է ժեն։ Սա հաճախ անվանվել Բայեսի նախատեսիչ ժ դասի վրա, ասում ենք արդեն ոնց որ սահմանափակել ենք հնարավոր նախատեսիչների դասը, ու այս դեպքում կարող ենք բերել հետևյալ պարզ բանաձևը, եթե նայենք այս J գլխարկով N-ի, որ ինքը N-ի J-ից է կախված, ռիսկը, ու իրենից հանենք Բայեսի ռիսկը, այսին ամենակողը հնարավոր ռիսկը, ստեղ նայում ենք հաշվում ես նմուշային ռիսկի մինիմիզացնող կանխատեսչի excess ռիսկը, սա կարող ենք բնականաբար գրել որպես RP G աստղանիշ M G հանած RP G աստղանիշ P G գումարած RP G աստղանիշ P G հանած R աստղանիշ P ոչ մի բարդման գրված չի ես դեղ հետականաբար բոլորդեր տեսում եմ, բայց ես երկու անդամների երնապասել են ամբեր նշատները, ենց որ իրանք երկ ամբես ասում եմ։ Բայց այս գրարկը շատ հետաքրքիր է, ինչ է հետաքրքիր, որովհետև ունի երկու անդամ, սա առաջին անդամն է, իսկ սա երկրորդ անդամն է, երկու անդամներն էլ դրական են, ես առաջին անդամը ես ցնում եմ, որ մեծ կամ հավասարի զրույց, պատմեմ, որ այս երկրորդ անդամը մեծ կամ հավասար զրույց։ Ինչ է առաջին անդամը ոչ բացասական։ Դեր դասում ամենախոսքը նամրանից փոքր չի։ Ահա, որովհետև էս ճիշտ է, որտեղ J գլխարկովը ինքը պատկանում է J դասին։ Ճիշտ է։ Քանի որ J գլխարկովը պատկանում է J դասին, իսկ ես մեկը այդ դասի վրա ռիսկ մինիմիզացնողն է, բնականաբար այս տարբերությունը ոչ բացասական։
Ունույն է կարող ասենք սրա մասին, չէ՞, որովհետև GIS function-ը ինքը ոնց է չլինի կանխատեսիչ է, իսկ սա բոլոր կանխատեսիչների միջև ամենանվազագույն ռիսկ ունեցողն է։ Նաեւ բնականաբար այս համբերությունը դա որ բացած է կան։ Ուրեմն, ստացվում է, որ եթե մենք ուզում ենք այս excess risk-ը փոքրացնել, պետք է այս երկու կոմպոնենտներն էլ փոքրացնենք, ճիշտ է, որովհետև գումարը ասենք ամեն մեկը դրական է, եթե ինչ-որ մեկը մեծ եղավ, սա չի կարող փոքր լինել։ Բայց դա հենա հարկավոր է եւ այս մի սխալը փոքրացնել եւ այս մի սխալը փոքրացնել։ Հա, այս դրեյքը զուտ է ինձ ես դա գրեմ, որովհետեւ դա կարևոր է։ Դեյո կար է ժ բառանա արմի դրա մեկը բառանաց n գումար n Y GX ուսա նայ այն չոր նշանակեցի R գլխա N G-ը ուրի շարձնան է ունեն ինչես ունեն է բայց հիմա եթե նայք ես երկու անդամների ռիսկի ես վերլուծության մեջ երկրորդ անդամը նկատում եմ, որ իր մեջ ոչ մի պատահական բան չի պատահում։ Այս երկրորդ անդամը ասում է միայն չափում է, թե ինչքանով է այս կլոր ժը լավ մոտարկում ամբողջ բոլոր նախատեսիչների գաղտնիությունը։ Դրա համար այս երկրորդ անդամը հաճախ անվանում են ապրոքսիմացիայի սխալ, մոտարկման սխալ ու չեն դիտարկում։ Ես ակասեմ ու դեր չեմ դիտարկում։ Սա ուրեմն մոտարկման սխալն է։ Կամ հաճախ վիճակագրական տերմինները փոխանցում են վիճակագրական ուսուցման մեջ, եւ սա անվանում են bias կամ շեղում։ Շեղումը չէ bias։ Ինչ եմ ասում, սա չեմ դիտարկում։ Հիմնականում համարվում է, որ այս սխալը գնահատելը զուտ ապրոքսիմացիայի տեսության խնդիր է, ֆունկցիաների տեսության խնդիր, կամ ֆունկցիոնալ անալիզի խնդիր։ Տարբեր դասեր վերցնելով տարբեր գնահատականներ կարելի է ստացնել, բայց սա հավանականությունների տեսության հետ կարելի ասել ոչ մի առնչություն չունի ու վիճակագրական ուսուցման հետ էլ շատ մեծ առնչություն չունի։ Դրա համար ամենևս առաջին ոնց որ էտապում ենթադրում ենք, որ մեզ տրված է, այսինքն ուրիշ մաթեմատիկոս, գնացել ենք Գեսայանի մոտ, Գեսայանը մեզ ասել է օգտագործել սպլայներ, սպլայները շատ լավ ֆունկցիաներ են։ Ունեմ որպես այս ժ դասը, ասել ենք սպլայների դասը, կամ ասենք գնացել ենք ընկեր Գևորգյանի մոտ, ասել է Ֆրանկլինի համակարգում վերցրեք առաջին այն ֆունկցիաները, իրենց բոլոր հնարավոր գծային կոմբինացիաներով։ Մենք այն դասն ենք ուղղակի դիտարկում ու վստահում ենք այդ մարդուն, որ մեզ խորհրդատվել է դասը դիտարկել։ Բայց մեր խնդիրը կայանում է ինչու՞ վերջին կանգնման դրանում, որ այսինքն տարբեր խնդիրներ երաշխիքաները կա, առաջինը լավ այն դիտարկում ենք ցանկ ֆրանկլինի համակարգը, բայց ֆրանկլինի համակարգի մեջ առաջին 100 ֆունկցիաների գծային կոմբինացիան վերցնենք, առաջին 200-ը, առաջին 2000-ը, չէ՞, ասենք 100-ը։ Պարզապես եթե Գևորգյանը չի կարող այս ֆորմուլա այդ հարցը, դա արդեն վիճակագրական հարց է, ասենք մաթեմատիկական վիճակագրական ուսուցման հարց է։ Երկրորդ հարցը նաև որ լավ, եթե դեք թե որոշեցիք առաջին 200-ը դիտարկել, այդ դեպքում այս մի սխալի մենք արդեն ոչ մի ձեռք չենք կարող ասնել, այս սխալը ինչ արել արել ենք, էլի այդ ժ-ի ընդմիջում։ Բայց մեր տվյալների ընդմիջում միգուցե կարող ենք առաջին սխալը նվազացնենք, ու դրա համար ասենք համակարգչային ուսուցման կամ վիճակագրական ուսուցման հիմնական նպատակը կայանում է հետևյալը։ Տրված ժ դասը ինչպես կարելի է մինիմիզացնել այս առաջին սխալը։ Հենց առաջին սխալին է հաճախ անվանում են ստոխաստիկ սխալ։
ու հիմա ես գրառում եմ ինչով է արմար, որ փաստորեն ես երկու ժերը նույնն է, դա մի բան հանտեսենք, եթե ես երկուս հանտեսենք շատ ու իրենք նույնն է, ստեղ ունենք տեսական ռիսկը, փաստորեն ենք մաս սպասումը, իսկ եստեղ ունենք նմուշային ռիսկը, փաստորեն ունենք միջինը, նույնն է սրանով կարող ասել. Ուրեմն եթե սրանպակի ֆիքսված կետեր լինեին, ես երկուսի վրա էլ, այսպես էլ կարող էր կիրարկել մեզ թվերի ուժեղացված օրենքը։ Ուրեմն շատ պարզ հետևանք է սրա, որ կարող ենք գրել, որ սա փոքր կամ հավասար է, կամ երկու անգամ, այստեղ գրել սուպրեմում ըստ բոլոր ժեների, որոնք ես կլոր ժե բազմության նպաստանում, ու այստեղ գրել բացարձակ արժեք, գլխարկով N, G, անաց, R, B, G. Իմցե ես կայլեր ինչ ճանակ արեցի, մեզ մանակում ամեն ինչ ասեցի ինչ եմ արել է ժետ։ Այս ալոր կարոտ այս ես ուղակի սիրության համար կայպեկ կարոտուսյան կարոտ մեկ կլոր, որտեղ հետ չան որոշը տեղ ուդարդեսի։ Ինչ երկու անգամ, որովհետև ես երկու անգամներն են, սրանից փոքր է, ճիշտ է, որովհետև բարձր կարող եմ փոքր կամ հավասար դնել ու բացարձակ արժեքներ ես դեռ ավելացնել, ճիշտ է, կամ բացարձակ արժեքներ ավելացնել, ես դեռ դես ժեշակը գլխարկով է, ինքը պատկանում է ես կտոր ժե բազմությանը, նույնտեղ կարելի է ժեհասանիշ բեժերի մասին ասել, ինքը դա պատկանում կտոր ժե բազմությանը, դե քան թե ես ու ես կետերում գնահատեմ, գնահատում եմ կավայական ժեկետում, որ պատկանում ես բազմությանը։ Ու սա է, սա իմ ենչ ասա կարելի է գրել ես տեսքով, մեկը բաժականցնեմ, գումար, ին հավասարը մեկիցն է, ուստեղ դրեմ Z, I, G, եկ ես մեզ է, հա, երկրորդ տարբերության մեջ ժերը տարբերվում է, այս տարբերությունը դիտարկենք նույնով, հա, որովհետև սա փոքր կամ հավասար սրանից, այս մեկը փոքր կամ հավասար այս մեկից, հա, սրա մեջ արդեն ունի մենք տարբերություն, մինչև բացարձակ արժեքները, պետք է նախ դիմանալ սա փոխարինենք սրանով, ու հետո նոր բացարձակ արժեքները ունենք տեսական ռիսկի ու նմուշային ռիսկի սահմանումները, կտեսնենք, որ ես տարբերությունը հավասար մեկը վարդաց են գումար ZEG-ին, որտեղ պաստորն են ZEG-ի մասին ինչ կարողակ ասել, ZEG-ի, Yerevan-ով ZEG-ին, IID, պատահական մեծություններ են, որ գիմնացից անգամ մի կարգում ունեցով պատահական մեծություններ են, կամայական ժինի ամար, ես կնդրությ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  Հա, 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 ես ուղայի կարակարով գիրելու համար, ես կտոր ժեն չեմ է ես տեղ, հա, ես կտոր ժեն կա, ես տեղ ամենտարս ես կտոր ժեն կտոր հա, ինչ ես, սրանք որ մեն IID են կավայական ժեի համար, նա մեն գիրենք, որ սրանց մացպասումը հավասար է ժրում։ Ինչի, ուակի որով հետև ես զետ IID դա հավասար է ինյերորդ օրինակի վրա գործած սխալին հանած իր մացպասումը։
Բրանք ինչի շեշտեցի, որ կարել է այս տես կոգերը, որովհետև նայք, եթե նում այս ժենչը լիներ, հեմուստը ուղակի ունենք են պատական մեկությունների միջին, որոնցից ամեն մեկի մասպասում են զրույ, իրենք միմյանցից անկապեն, սա շատ հեշտ է լիներ իրանդը, բայց չեմ կաստը, որ մենք վերցնում ենք այս սուպրեմումի գնահատերը ինքը դարվում է շատ բավ։ Եթե ուղղակի մի նկատողություն ասեք, սեղանը մի դիտարկում։ Եթե օգտագործական ֆիքսված ջ-ի համար, կասենք, որ կարել է հետևացնել, որ
ավանականությունը, որ մեկը բաժանացնեմ, չնայած ես տեսել եմ որ կարելի է, ես ինչ որ գրում եմ, ես ճիշտ է, մեկը բաժանացնեմ գումար զետի ջի ին հասարակից է, փոքր կամ հավասարա երկուսը, փոքր կամ հավասարա երկուսը բաժանացավ Իհարկե ապա Ա
Anas. Eram. E. Rigo Harco Energy. Essa tama ama de Kinga. Kinga ama de. Essa tama se fechou. Agora sabe de Kinga. Olha em que tá. Ima. Es ինչ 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 է սա տամը բնավարտ անյուր կամ ինչ է սա աշխատելը դժվար։ Սա է աշխատելը դժվար, որովհետև էս երբ գլխարկով այն է, էսյան բերոգացան։ Ինքը ուսուր պատահական մեծություն է կապված ժիից։ Ուս պատահականություն է ես մեծության որտեղ է գրալիս։ Այսա դրանից որ ես ինգրեդիենտներն ու ինգրեդիենտները պատահական են։ Ուրեմն բայց նոր ենք ես գլխարկով այն է։ Ինքն է պատահական։ Ինքը ես պատահական ֆունկցիան մինիմիզացնում է։ Բայց ես ժի գլխարկով n-ն էլ է կախված y-ներից ու x-ներից։ Ես ժի գլխարկով ինքը պատահական է, բայց ինքը շատ դուրեկան պատահական մեծություն է վարժել։ Որովհետև ինքը իրարից անկախ պատահական մեծությունների գումար է։ Այսինքն ոնց որ իրարից առանձնանում է տարբեր պատահականությունները։ Բայց ես ժենգել խարկով է ինքես բոլոր պատահականությունները առնել է իրար, լցրել է իրա մեջ, ու իմ ես ժենգել խարկով դացնել մեծնում ենք ստեղ։ Հասում ես դացվա, որ ես գումարի մեջ ամեն մի գումարների պատահական է, բայց կախված է ոչ միայն x-ի ու y-ից, ասենք սրա 16-րդը, ես գումարներից 16-րդը, կախված է բոլոր մյուս գումարներից նույնպես, բոլոր մյուս դիտարկներից նույնպես։ Ու դրա համար ստան դիտարկել որպես ուղղակի այս ֆունկցիան կիրառված մի կետում անհնար է, որտեղ այս կետը կարա լինի հասնել այս բաղադրությունից պատահականորեն ընտրված կամայական կետ։ Միակ հնարավոր լուծումը, որ ասենք մինչև հիմա հայտնի մոտիկ արդյունք է տվել, այն է, որ վերևից գնահատենք սա սուպերմովի, ուստեղ որ իրենք ժեք պատահականի, արդեն ես ժեք ոնց որ պատահական չի մնում, ես կարծում եմ սուպերմովի վերցնելով այս սրա պատահականությունը սպանում ենք։ Քանի որ մենք սրա պատահականությունը սպանեցինք, ստացանք այս սուպերմովը, նա կօգնի մի հատ ուրիշ անդամ կար, որը իրականում ավելի հեշտ անդամ է, բայց հիմա չի առանձնենք այս սրա վրա չարչարենք, հետո դա նրա վրա մի քիչ պետք է չարչարենք, բայց այն պետք է չարչարենք, ավելովս նա դեմ երկու զրեք մի անգամ չարչարենք դեպի կոպիտ ասած։ Եթե մի քիչ ավելի մանրամասն ասենք, այստեղ կարելի է երկուսի փոխարեն դրել մեկին գումարած կարողած ժամանակ 6, կամ ժամանակ չգիտեմ 2-ս։ Բայց իրականում հետո արդեն այնքան հաստատումներ են խառնվել այս ամբողջ հարցի մեջ, որ ստեղ երկուսի փոխարեն 1.2 գերենք, Aqui na hora de sair de novo, mas eu não me lembro. Lá, irmã, por exemplo, a hora é o suplemento do vinho da Lata. O Sans Haiti, que eu não sei, por exemplo, o que é que eu não sei, tá? Eu Բոմդիկի թյուրեմ, բոմդիկի անհավասարություն։ Որպես պարզակ Գերմաներից է գալի, իրանը սենց է։ Բայց ես ոյի մեր, ես ոյի տեղը չի եմ, կարան մեն իրա ամետարսներ է շանկավ, հանց կիշտ է միան։ Սենց է, հա։ Ինչուն է կարգում հոպտիկի անհարասարսվրմը, կիրավություններից շատ էրում, ես զետերը սահմանապակ պատարական մեջություն է, որեք նայք բինար դասակարտման որինակը, բինար դասակարտման որինակում մեր կորուստի ֆունկցիան կամ 0 կամ 1, չէ, կամ սխալերենք, կամ չեն ես սխալերենք, իշացնենք կորստի ֆունկցիայից հանած իր մաս պասումներ, ուրեմն 0-ից 1-ից իշորդի ունենք, հանում ենք իր մաս պասումը, կստանանք մինոր պատահական մեծություն, որի մաքսիմալ արժեքը կլինի 1, մինիմալ արժեքը կլինի մինուս 1, սկնիրա բացարձակ զետերը ու բացարձակ արժեքը կոգնեն 1-ից, ու իրականում երբ որ ունենք պատահական մեծություններ, որոնք սահմանափակ են իրենց բացարձակ արժեքով, այդ դեպքում կարելի է իրարը ոչ թե կենտրոնական սահմանային ծրորեմը,
Այդ հովդինգի անհավասարությունը։ Հովդինգի անհավասարությունը բացվում են կտա կենտրոնական սահմանային թեորեմի ոչ ասիմպտոտիկ տարբերակը։ Որովհետև այստեղ սա ճիշտ է, երբ որ L-ը ձգտում է ամբողջը։ Մենք ասում ենք իրավասի քսյուրը, հա։ Ես ասեցի իմ N-ը 1000-ը, այդ 1000-ի համար կարող եք approximation ստանալ։ Թեորեմը ոչ մի չի ասում դրա մասին։ Ասի գլավ, իմ N-ը միլիոնը կարող է approximation, եթե թեորեմը ոչ մի չի ասում։ Այսինքն զուգամիտությունն է, թե պրակտիկայում որ N-ից է սկսվում, կենտրոնական սահմանային թեորեմը դրա մասին ոչինչ չի ասում։ Դա բարձր կարող է դերեսելի թեորեմներ դիտարկել, եւ այն դրա մասին շուտ դիագնոստիկ դնել, բայց շատ ավելի հարմար է դառնալ հովդինգի թեորեմը, որ ասում է հետեւյալը։ Գլոբալ զուգակցության մեջ դրվածը օրիենտացիան մեծ է 20-ից արդեն։ Այդ վատ անգլերեն իրականությունը այն է, թե theory probability for engineers դեպի մեջը է գնալ։ Մեկը որտեղ որ գրածա որ եթե error կարող է սիրան ամբողջ 75-ից մեծա, որովհետև մեծ այն ռեգրեսիան դա բացվում է շատ շատ։ Դե մենք դրել ենք սրա հաստատել դրա։ Բայց ասենք կամայական մասնագետի հետ որ խոսենք, կասի չէ։ Ռեգրեսիան ասի բան, այն է 50 դրամ։ Ռեգրեսիան չէ։ Հա՞։ Ռեգրեսիան ասում քիչ է ռեգրեսիան։ Ներսի չեն գալու։ Եթե պետք է բորսային ակցիա ունենք, ծախենք 0.3-ը լինի լավ։ Բայց լա, եթե ասենք պետք է 3000 դոլարների դիպոզիտ մարդակ գտնել, եթե ժամանակ կամ դավաս ռոբոտ չի դասին դնի արդեն։ Բայց ասենք իոք ընդերանյանի ասած դասագրքերից շատերի մեջ որ նայեք դրած է վերած այդ քառակուսին չի դա 0.3։ Դեռ 6-ը գրած, դեռ 7-ը դառնում է 6-ը որը լա։ Այդը բարձր ասենք դա ոչ մի օրենք չի դարձել, դա դա բարձր դա։ Դա հիմա մոդիկի թեորեմա չափ, նա ընդառակ։ Ռեման, ծեր մեկ։ Ռեման ծեր դա։ IID պատահական մեծությունները։ Եվ հավանականությունը, որ ծեր մեկը փոքր կամ հավասարա մեկից հավասարա մեկ։ Այսինքն սահմանապակը դեռ դա 1 դոլար կարտես։ Ապա կարող ենք ֆոնդել հետեւյալը։ Կարող ենք ֆոնդել որ հավանականությունը, որ մեկը բարձրացած է, գումար ծեծի ին հավասարը մեկից է, մեծ կամ հավասարը դեից փոքր կամ հավասարա կամ էքսպոնենցիալ մինուս n t քառակուսի բաժանած մուտքից։ Ուսա ճիշտ է կամայական դրական t-ի համար։ մեծ կամ հավասարա դեից
Like, բաժարը կարելի է երկար մեծ դեից։ Therefore, count is negative մեծ դեից, կամ negative կողմը մինուս դեից, ճիշտ է։ Երկու անգամ։ Կամ կարող ասենք կամ negative մեծ դեից, կամ մինուս negative մեծ դեից, հա։ Ուրեմն սա նույնն է, սա ավելի հավասար է հավանականությանը, որ 1/10 գումար ձեզի մեծ կամ հավասար դեից, գումարած Հենց այդ ժամը դեպոն։ Հələ որ չէ։ Երկու անգամ ինչ։ Որ գրեք երկու անգամ, ես կասեմ երկու անգամ ինչ։ Ու դուք չեք կարող պատասխանել։ Եթե գրեք երկու անգամ, բավարարի։ Ես եթե գրեք ոչ թե երկու անգամ ինչ որ probability, այլ եթե գրեք երկու անգամ սա։ Հա։ Բայց դի շատ արա կան, եթե ինչ։ Ինչը Ապելապար միջատյալ կայները գրենք է դեմ։ Բայ նույն իրար հավասար չեն իրար։ Ես էր ուսը չեն իրար հավասար չեն։ Որտեմ ես չեմ ասել, որ ձեզի երը սիմետրիկ են ենք։ Եթե ձեզի երը սիմետրիկ դինե, հայ իրար հավասար կլինե։ Բայց սիմետրիկ չեմ, ու իրական եթե նայենք ասենք բինար նախատեսման օրինակը, իրար սիմետրիկ չեն։ Բայց ինչ որ գրեմ ճիշտ է, որտեղ էս երկու պատա, էս երկու պատա ուիտները անհամատեղելի են։ Այն դասավորումը զրոյի է, դրանք բավարարի համար։ Սա հիմա դրանցի յուրաքանչյուրի վրա կիրառում ենք այս անհամատեղ լուսանը, որ օգեր կամ հավասարը երկու անգամ էքսպոնենցիալ մինուս n տեղաբարույցի ուիտերով։ Ուրեմն առաջին հետևանքն է, ապա առաջին դիտարկումն է, երկրորդ կարևոր դիտարկումն է, հետևյալն է, ուրեմն եթե ընտրենք այնպես, որ ուրեմն ես տիլոր ես ես դասամ, երբ անգամ ես էքսպոնենտը մինուս են անգամ տեկարանուսի բաժանածութը վերացնենք հավասար ալիպայի, ես ալենք ես է առանք մտքի մեջ պահել, որ ալիպան ասենք ինք տոքոս ալիպան փոքր թիվ է, ասենք զրեի մոտիկ թիվ է, եթե Perfect sa havasare alpha-i pastoran inch kstan, kstan n t kamerusin havasare 8 ankam logarithm 2 se barazne pas. Yes vor gram log et mish ln, ha? Mish yenikov logarithm. U pastoran sanmaykte havasare 2 kamerusi alpha 2 logarithm երկուսը բարանաց ալֆայի, բարանաց n-ի։ Հիմա եթե սենց ենք ընտրում, ապա ստանում ենք, որ հավանականությունը, որ մեկը բարանաց n, գումար z-ի, պատկանում է, սենց գրեմ, ա, մինուս պլյուս երկու կարողոսի համա, երկու Logarit, երկուսը բաժանած ալֆա, բաժանած n միջակայքի, այս հավանականությունը հավասարը, մեծ կամ հավասար է, 1-5. Ուրեմն պաշտպանեն, ոնց որ ստանում ենք, այս որ ժերել է մինուս ֆլյուս, նշանակում է ինտերվալը, որի ձախ ծայրակետը մինուսով էստիվն է, իսկ ձախ ծայրակետը պլյուսով էստիվ է։ Պաշտպանենք ես զենքի միջին թվաբանականի համար, ստացենք վստահության հավասարության միջավայրը։ Որը ոչ ասիմպտոտիկա, որը որ տեղունի կամայական n-ի համար, դա առաջին կարևոր կարևորությունն է։ Երկրորդն է, ուշադրություն դարձրեք, ես z-ի բաշխման մասին ոչ մի տեղեկություն չունեմ։ Միակ տեղեկությունը նա է, որ z-ի միջինը 0 է, եւ z-ը սահմանակապես 1-ով, հա,
Ուրեմն մեզ բաշխման դա հատես բերիքի, սրա մարդ ասենք ես, եթե ձեր տիերը ենտարին գավուսյան բաշխասին են, շատ ավելի ճշգրիտ անհատացակություն կարին էր դրաստանում։ Այս կանի որ վիճակայական ուսուցման մեջ տվյալների բաշխման մասին տեղեկություն ունենք, ուրեմն Հայտա, որ հետո կարանանք սուպտեղում մետ են հատենք։ Սրա հետ կապված հարցեր։ Կարան բոլոր սերցեր զրում։ Երորդ դիտարկումը ընդերյալն է։ Ենթադրենք այս ZT-երը L-ի IL-ի են, L-ի մասվածումը 0 է։ Բայց այս անգամ հավանականությունը, որ ZT-երը փոքր կամ հավասարանը ինչ-որ C-ից է հավասարանը է, որտեղ C-ը դրական ենթադրենք այս դեպքում։ Շատեր որ թեորեմի մեջ ձեն հավասարեն դեմի։ Այդ դեպքում կարող ենք կիրառել թեորեմը։ Ձետի բաժանած ձետ դիտարկան ձետիցունների հա։ Ինչ կսանանք։ Կսանանք, որ այդի սրանման անհավասարություն տեղի ունի։ Այսինքան Զարանեսնույն probability-ին կտեղիմ, այս այդ ունանք մենք է հերորդ, ումար ZE, հիմա կպատկանի, մինուս պլուս, երկ մանկան, ուսեր այս սեն կվեմը նատի զիշտանց, սեն ու կավարդուսի արմատ ես դիմը, մեզ կամավասարը մենք մինուս արմատեց, Հումա ձեր արդին պատասխանդելու համար, կարոն անցույթ բոլոր զետերը մինավար հավասարում են զրոյին։ Պատասխան է այո։ Եվ այդ էպտես կարծում է, երբ որ ծեն է սրան զգտանցում ենք զրոյին։ Եթե ծեն զգտանցում ենք զրոյին, Ինչոտ տրամաբանական աչէ, որտեղ սավորականությունը մեր այստան, մեկը միշտ է մեզ կանսկանցին։ Ինչի ծեն չի կարա կոնկրետիվը լինի, ասենք ծեն մեկը լի, բոլոր ժրոները մեկից փոքր դրավանականությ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  Ինչքան ավելի փոքր վերցնենք, այնքան ավելի դա, որովհետև վերաբաց դերապիսի միջակայքի հարկավոր, որ որ հնարավորինս նեն։ Եթե դուք գիտեք ինչ սկզբանը, որ ձեր զետերը զրո է, ամենաբար ցենը զրո վերցնենք, որպեսզի ստեղանա ավելի նեն։ Ես մի րոպե մենք ուզում շատ արագ միանտվակի չորորդ դիտարկում անել, որովհետև ոնց ամեն ինչ սուպրեմումից էր սկսը, սկսեմ լավ վերներ սուպրեմումից նոտայի վրայի լավարդ վերետ։ Մեր հիմա եթե ենթադրենք, հիմա, Ես ժեն վերջավոր է։ Եվ ենտարեք ես էլը սամանապայքը։ Ենտարեքը մեկով։ Հրոնը ժեն վերջավոր, պետիք ասենք կարգինյան ժեն, ժեպատության դզորիսկունը, ապասարան ենտարեք ենձատավ էդի, որը վերջավոր թիմի։
Ömrede kum hiç karvan kalsın. Karvan kalsın bu. Havan derken üstüne. Burası kuranıma yapıcı. Bazen de eski projeyi. Make a balance and mark ZIG master. Daha sonra da kalacak bu neyin. İyi havasını alabilirken. Mes այս սուպրանումն է հետաքրքրում, ուզում ենք մենք տեսնենք այդ սուպրանումը ինչ շեղումներ կարող ունենա։ Ասում են SDB-ի հավանականությունը մենք ուզում գնահատենք։ Ուզում ենք օգտվել հովդինգի թեորեմից։ Ինչ է կանոնը։ Ինչ է նշանակում, որ սուպրանումը մեծանե իր։ Ասեմ մեծատան n-ն արժեք ունեք, իրանց ամենամեծը մեծատ է իր։ Նշանակում, որ դրանից գոնե մեկը մեծատ է իր, ճիշտ է։ Սուպրանումը մեծատ է, նշանակում գոնե մեկը մեծատ է իր։ Բայց գոնե մեկը մեծատ է իր, դեմ տասնարեն ասոր գրել կտա։ Համանականությունը դեր միավորում գրել, հա, սկրին հավասարա մեկից միջել։ Ուստեղ գրել լազմությունները, որ մեկը բաժանացնեն գումար, զետի, ստեղը գրել ռեժիմ, ին հավասարա մեկից են, մեծատ է իր։ Ճիշտ է։ Բայց երկու բանահավանությունները միմյանց հավասար են։ Ու այստեղ մի հայտի անհավասարություն ունի։ Ես դեռ նախ հավասար եմ, այդ ինչ հավասար եմ, դրա չէ մենքի ցանկացած գրել որ։ Չէ, այստեղ ավելի լավ չի։ Այստեղ ավելի լավ չի։ Ինչի ավելի լավ չի, որովհետև այստեղ կիրառում ենք հայտի բոնֆերոնի անհավասարությունը, կամ որ հաճախ անվանում են union bound, այսինքն միավորման սահման։ Որ ասում եմ, ինչ դեռ մոտ։ Մոդուլը պետք է հարգարվի։ Ահա, միավորման սահմանը ինչ ասում, ասենք ամենապարզային դեպքում ասում որ եթե ունենք հավանականություն A եւ B պատճառների միավորման, այս հավանականությունը փոքր կամ հավասարան A-ի հավանականությանը գումարած B-ի հավանականությանը։ Սա, ասենք, կորոնիկ հայտնի անհավասարությունը, որը ներում է ոչ միայն երկու այլ նաև կամայական n պատառումների դեպքում, ուստի այս այդ դեպքը ասում n պատառումն է, որոնց միավորումը n է, ռուսը փոքր կամ հավասար է, հա, բայց ասենք, բանը հիմա ոնց որ էս մեքենայական ուսուցման մտակավորում ավելի անթունված տերմինները բոմբեն կոնֆերանսի կամ union bound է, որ ասենք հաճախ կոնֆերանսների կամ ժուրնալներով ասի մեջ կարող եք տեսնել union bound։ Ուրեմն սա փոքր կամ հավասար է գումարը union հավասարը մեկից մինչև n հավանականությունը այս պատառում մեկ բաժանեն գումար z g մեծ կամ հավասար դից ին հավասար մեկից։ Ուսանտեր ըստ բոնֆերոնի կարող ենք գնահատել, ըստ հովդինգի ներողություն ծախսան մեկը կարող ենք գնահատել, կսանամ 2 անգամ n անգամ էքսպոնենտ մինուս սենչեր t քառակուսի բար անգամ n բար հասկուտ։ Ահա ձեր որ գրել եմ ժիժի, ես մի քիչ առաջ գրել եմ բոլորը, քանի որ ես ժենկելոր բազմությունը վերջավորում այն հատ տարին։ Ենթադրենք այդ տարերը համարակալում են ժ1, ժ2 եւ այլն ժ Համար դերս G ինդեքսը G-ի է, այլոց G-ի է պրոպորցիոնալ։ Այս դերը նա իշտ է, այնի G-ի չի ասել դու։ Բրեմը դա իմ նոր սաստացա, այնի փաստորը նույն տիպի բարենք հաշվարկներ անել, որոնք որ արվել էին մի քիչ առաջ այս գրաթափնեքի վրա, ու ցույց կտա, որ սուպրեմում է երբ որ ժեն բարձրանում է ժ-ի, այս պատահական մեծության պատահական հետևյալ ինտերվալի մինուս պլյուս նստեղը չեն գրել 2 քառակուսի արման 2 լոգարի ստեղ կլինի 2n հիմա բաժանած ալֆա բաժանած n Ես անավել ես պատկանելություն տեղի ունի, մեկ մինուս ալֆա համանականությանը։
Արտավազդ մեկ դուսելքը հավանականություն է։ Հա։ Ուրեմն բացվում է ծարս արգումենտներ դիարելով, արդեն առաջին ոչ տրիվիալ արդյունք ստացանք սուպերմի համար։ Ուրեմն այդ սեմինարը կսկսենք սրա հետևանքները քննարկելով։ Ապա որը դեռ ավարտվում է շատ հետաքրքիր մասնակցական առումով